Բայց գորգը ունի։ Էլի շատ էլի հին կարպետը, այստեղ Վաղուց եք գործում։ Սիրողական ընտանիքում երեխաներիս համար, թոռներիս համար, ինձ համար սիրում եմ գործել։ Իսկ ձեր թոռնիկներին սովորացրել եք, իրենք գործում են։ Այո, ունեմ երկու աղջիկ թոռ և երեք տղա թոռ, փոքրեր են դեռ, մեծը աղջիկը 10 տարեկան է, բայց արդեն կարողանում է գործել։ Սիրում են։ Շատ, շատ, ասում է, տատիկ, շատ ուրախ եմ։ Դուք էլ եք սիրողական գործում, դուք էլ եք սիրողական գործում, թե ումից եք սովորել գործել։ Երևի մամայիցս, տատիկիցս։ Կյանքի ընթացքում շատ եք զբաղվել ձեռագործությամբ։ Երբ աշխատում էիք, այդ ժամանակ կոստյումները մոտ էին։ Մենք մեզ համար կոստյումներ էինք գործում։ Թելադրում էինք գործում։ Հիմա չեք գործում ձեզ ենք, բայց համար։ արդեն այդքան շատ չէ։ Այս կենտրոնը ձեզ ինչ-որ բան տալիս է։ Շատ, շատ։ Մենք շատ շնորհակալ ենք Վինետ կենտրոնից և Ռուզաննայից, որ մեզ այսպես համախմբում է, մեզ երիտասարդ ենք զգում ու կարոտում եք, որ չի կանչում։ Իսկ մենք էլ, բայց շատ հաճախակի ենք Հաճախ եք գալիս։ Հեսա հա։